Հոկտեմբերի 1-ից Արմենիա բժշկական կենտրոնում իր դռներն է բացել էնդովասկուլյար վիրաբուժության կենտրոնը, որտեղ իրականացվում են գերժամանակակից մեթոդներով էնդովասկուլյար վիրահատություններ։ Ունենալով առաջատար անգիոգրաֆիկ սարքավորումներից մեկը, կենտրոնը հնարավորություն է տալիս իրականացնել բարդագույն նեյրոինտերվացիոն վիրահատություններ գլխուղեղի անոթային պաթոլոգիաների հետ կապված։ Կենտրոնի առանձնահատկության և թե ինչու պետք է դիմել հենց այս կենտրոն բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում, բացահայտում է Արմենիա բժշկական կենտրոնի ընդհանուր և էնդովասկուլյար նեյրովիրաբույժ Մարինա Խաչատրյանը։ Մենք կատարում ենք և ողնուղեղի անոթային հիվանդությունների, դրանք կլինեն մալֆորմացիաներ, տարբեր պաթոլոգիաներ, և շատ եմ իհարկե սիրում գլխուղեղի անոթային հիվանդությունների ներանոթային բուժումը։ Դրանք անևրիզմաներն են, մալֆորմացիաներն են, կարոտիդ կավերնոս ֆիստուլաներն են։ Այս ամբողջ պրոֆիլը հնարավոր է դարձել մեզ մոտ իրականացնել մեր նորագույն սարքավորումների նաև շնորհիվ, և ուրեմն որակավորված մասնագետների ջանքերի շնորհիվ նաև։ Բաժանմունքը ուրեմն նույնիսկ նոր է վերանորոգվել, բավականին պոզիտիվ, երբ որ պացիենտը մտնում է բաժանմունք, բավականին լավ տրամադրվածություն կա արդեն պացիենտի մոտ, ինչ անչափ կարևոր է բուժ անձնակազմի համար, պացիենտի հետագա լավացման համար։ Կարևոր եմ համարում նշել, որ կատարում ենք վիրահատություններ ինչպես հիվանդությունների սուր փուլում, այնպես էլ սառը շրջանում։ Սա ինչ է նշանակում սուր փուլում, դրանք արունազեղումներն են, երբ որ արդեն անոթային արատ, օրինակ անևրիզման պատրվել է, տեղի է ունեցել ներգանգային արունազեղում, սուբարախնոիդալ օրինակ արունազեղում, և մենք գնում ենք այդպիսի վիճակում կյանքը փրկելու նպատակով անևրիզման փակում ենք, այնուհետև անցնում ենք դեղորայքային բուժման կամ, եթե անհրաժեշտ է, ներուղեղային, ներփորուքային արունազեղման, ուրեմն լիկվիդացիայի, և սառը փուլում, ինչը ես շատ ավելի եմ խորհուրդ տալիս, որովհետև սառը փուլում պացիենտը գալիս է իր ոտքով, բացարձակ գիտակից, և այս դեպքում բնականաբար վիրահատությունների արդյունքները շատ ավելի բարվոք են։ Դրա համար բոլոր են մեր քաղաքացիները, ովքեր գիտեն, որ ունեն անոթային խնդիրներ, անպայման ես խորհուրդ եմ տալիս, որ դիմեք բժշկի, ներանոթային վիրաբույժի, խնդրեմ համեցեք Արմենիա բժշկական կենտրոն, կատարեք կոնսուլտացիա, և մենք որոշենք, թե ինչ փուլում, ինչ վիրահատություն կամ ինչ մանիպուլյացիա է ձեզ անհրաժեշտ։ Թույլ մի տվեք ձեր հիվանդությունը հաղթի ձեզ, ընկնեք վատ վիճակի մեջ, գլխուղեղի վնասումով, գիտակցության խանգարումով, որովհետև հավատացեք, այդ ժամանակ և ելքերն են շատ ավելի վտանգավոր լինում, իհարկե մենք ունենում ենք նաև բազմաթիվ փրկած կյանքեր, և մեր բժշկներից գործն է բավականին բարդանում, որովհետև այդ պարագայ միայն անևրիզման, մալֆորմացիան փակելով հարցը չի լուծվում, անհրաժեշտ է նաև արունազեղման խնդիրը լուծել։ Եթե ես այստեղ շատ-շատ կարևորում եմ, հա, եթե ծխում եք, ապա ձեզ տեղեկ ասնեմ, որ ծխելը բարձրացնում է անոթային հիվանդությունների ռիսկը, և ես իրապես հորդորում եմ, ոչ թե ինչ-որ միայն օրենքներով, այլ իրապես հորդորում եմ, որ թարգեք ծխախոտի օգտագործումը, անշուշտ ձարկերակային գերճնշումը, բարձր ճնշումը նպաստում է, որ առաջանան անոթային հիվանդություններ, և ես իհարկե խորհուրդ եմ տալիս, որ անպայման ձեր ճնշումը սրտաբանի հետ կարգավորվի։ Եվ էլի տարբեր գործոններ կան, ժառանգականությունը իհարկե անչափ կարևոր է, եթե երկու բարեկամի մոտ անևրիզմա կամ անոթային որևէ արատ է հայտնաբերվում, ապա առաջի կարգի բարեկամներին խորհուրդ եմ տալիս հետազոտվելու։ Հետազոտման տարբերակներն են գլխուղեղի կոմպյուտերային անգիոգրաֆիա, որի ժամանակ կոնտրաստ նյութ է ներարկվում, գլխուղեղի MR անգիոգրաֆիա, որի ժամանակ հենց կա անոթային ռեժիմ և կոնտրաստ նյութ չի ներարկվում։ Հետևեք ձեր առողջությանը, որպեսզի մեր օգնության կարիքը
չզգա կամ քիչ զգա։ Իսկ ցանկացած պարագայում մենք պատրաստ ենք մեր ամբողջ թիմով Արմենիա բժշկական կենտրոնի եւ ղեկավարության ջանքերով եւ մեր ներանոթային վիրաբուժության կենտրոնի բժիշկներով, միջին բուժանձնակազմով կանգնած ենք ձեր կողքին կյանքի ներանոթային հիվանդությունների ուրեմն վարքագծի պատրված թե չպատրված բոլոր փուլերում։